Իրական դիմադրողականությունը բարձրացնելու շատ միջոցներ, որոնք կարելի է իրականացնել դուն մնալու ընթացքին։ Դիմադրողականությունը բարձր բահելու կարևորագույն միջոցներն մեկը կենցաղային մակրության գանոններու բահբանումն է։ Այս գանոնները գիրառելով կնվազեցնենք վարակի տարածումը։ Կան թիմադրողականությունը բարձրացնող գենսանյութեր, սակայն ավելի ճիշտ է մարմինը այդ գենսանյութերով ապահովել բնական ուտելիքներով, որովհետև անոնց ներդրումը ավելի Թյուրինգ ընդանա։ Անհրաժեշտ է ամեն օր բավարար քանակությամբ չուր և օգտակար այլ հեղուկներ խմել։ Չուրը մեր հիմնական օրգաններու լիարժեք կոորդինացիոնը ապահովող հիմնական դարն է։ Անհրաժեշտ է օրվա ընթացքին 2-3 լիտր չուր և այլ հեղուկներ խմել։ Նարինջը, խնձորը, գիդրոնը, բղբեղը, ընկույզը, նուշը, սոխը և սխտորը կզորացնեն մեր մարմնի թիմացողականությունը, ժահրերու և մանրանելու թեմ։ Առողջության կարևոր երաշխիք է բավարար քունը։ Անօրոգնությամբ կվերականգնվին մարմնի դարբեր հյուսվածքներն ու փչիչները։ Քունը կարևոր է հատկապես ուղեղի գործունեության համար։ Անքնությունը կառաջացնի հոգնածություն, վատ դրամատրություն և կդժվարացնի կենտրոնացումը։ Թեև քունի պահանջը անհատական է, սակայն խորհուրդ կդրվի քնանալ ինեն 10 ժամ։ Մակրու թարմոթը մարմինը կապահովե առողջության համար անհրաժեշտ թթվածինով։ Մարմնամարզությունը առողջ ապրելակերպի կարևոր մասնիկներն մեկն է։ Տուն մնալու անշարժ նստիլը կդառնա սովորույթ և աննկատ կվնասեն մեր առողջությունը։ Կարելի է օրվա ընթացքին ընդանեկան մարզանքի ժամ կազմակերպել։ Անիկա գլա և օգտակար և դրամատրություն բարձրացնող հաճելի ժամանց։ Կրթությունը շատ կարևոր է, սակայն պետք չէ շատ ձանապեռնել մեր առօրյան, որովհետև քեր հոգնությունը վնասա մեր առողջությունը։ Այս բոլորին ետք անհրաժեշտ է մտքի և մարմնի գադարել հանգիստը, որ կարելի է իրականացնել երաժշտություն լսելով։ Վերջապես, բարձր դրամատրությունն ու բարձր թիմադրողականությունը ուղեկիցներ են։ Առողջ մնացեք և միշտ ճպտացեք։